Բարև պատահական անցորդներ, ինչպես եք, զգում եմ, որ բոլորդ էլ մի հալի եք, ինչպես եւ մենք, ինչ մարտ ամսվանից այս չարաբաստիկ կորոնավիրուսը եկավ եւ թափվեց մեր գլխին, երկրում հաստատվեց արտակարգ դրություն, մենք էլ ինքնամեկուսացանք, ու այս ժամանակահատվածում մեր գործընկեր Friends House-ն էլ փակ է, որտեղ մենք իրականացնում էինք կորժիկի նկարահանումները, այսօր որոշել ենք էքսպերիմենտ անել ու ոնց որ մնացածը հետ չմնանք ու այս ամեն ինչը փորձենք նկարել լայվ ֆորմատի մեջ, on-line ֆորմատի մեջ ու մի քանի րոպեից կտեսնենք թե ոնց կընթանա ու կստացվի այդ ամեն ինչը։ Մեզ էլ հիմա ոնց որ ուզում է գոռը միանա։ Գոռ։ Այո։ Մեկ ամիս դադարից հետո մենք քեզ տեսանք կրկին ինչա կատարվում։ Պատմի երկու բառով ասա ինչ ես անում։ Արեն, ցիկլի մեջ եմ ինգել, առավոտը արտանում եմ, համակարգիչ հեռախոս մաքսիմումից հետո քնել նույնը կրկնվում է։ Իսկ չես հոգնել այդ վիճակը։ Հոգնել եմ, բայց ինչ եմ արել, բայց ճարես։ Ես էլ շարունակում եմ ինքնակրթվել, ոնց որ on-line դասեր, մի խոսքով ես էլ բզբզում եմ, այո։ Վաու, Արեն, վստահ ես որ դա դու ես։ Ինձնից սպասելի չի ինքնակրթությունը գիտե։ Ինձնից սպասելի չի, բայց ինչ անես, գժվել եմ, այդ եմ անում։ Լավ, հիշեցնեմ կանոնները, ժողովուրդ։ Երկու մասնակից եմ մասնակցում, մաքսիմում 4 փուլ է, ավելի չունենք, չէ՞։ 10 միավոր, հաղթողին սպասվում է անակնկալներ մեր գործընկերոջից, պարտվողն էլ ուտելու է կորժիկ, բայց Արեն ոնց է ուտելու կորժիկ։ Այ այդ, որ միջև խաղի վերջ մնաք բոլորով, այդ էլ կիմանաք ոնց ենք անելու, նվերն էլ կորժիկ։ Ես մեկը չգնաց ուտել։ Սկսենք, կանչենք հյուրերին։ Հա, կանչենք հյուրերին։ Okay, գնացինք։ Ինչ, գնացինք։ Ինձանից ներքև գտնվում է երաժիշտ, վլոգեր, ինչու՞ չէ նաև My Hate Կորժիկ հաղորդաշարի առաջին եթերաշրջանի վերջին մասնակից Լիլի Առաքելյանը, Լիլի ողջույն։ Իսկ հիմա ներկայացնենք հաջորդ հյուրին։ Ինձնից ներքև թե առհասարական ծանոթ մեկ անվան տակ գտնվում է բոլորից կողմից շատ սիրված ստատուսագիր, բարապ ժամանակ բլոգեր, իրական ազգանունը թաքցնող Ադամ Լևինսկի։ Ահա Սկսենք Լիլիից։ Լիլի, քանի որ առաջի մեր եթերաշրջանի վերջին մասնակից ես ու մենք խոսք էինք տվել, որ դու անպայման գալու ես երկրորդ եթերաշրջանում էլ եկար, քանի որ կան շատ մարդիկ, ովքեր չգիտեն դու ինչ հարաբերությունների մեջ ես գտնվում կորժիկի հետ, մի հատ էլ ասա, թե ոնց ես վերաբերվում, կերել ես, չես կերել, փորձել ես, դուրս եկել է, թե Անցած անգամ ես հաղթեցի, չէ՞, հա։ Հաղթել ես։ Вообще-то ես սիրում եմ ահավոր խնդարը, որ մարդիկ չեն սիրում, բայց ես կերել եմ լիքը փոքր ժամանակ դպրոցում, երեք, չէ՞։ Այդ հումորը դու պիտի անես։ Դու դեռ դպրոցում ես, այո։ Չեմ ուզում փրկեմ քո տեքստերը Լիլի ջան։ Ինձ դուր է գալիս, так что ուզում եմ հասկանամ ոնց է կորժիկ տալու։ Լիլի, դա վերջում, ես այդ պահել եմ այդ չալարաջը վերջում լինի։ Լավ։ Քո դուրս եկել եմ 4 տարեկան երեխա։ Այ Լիլի ջան կորտիկ է։ Չէ, այդպես Ահա ոնց է հասնում կարանտինը։ Շատ սովորական, ես աշխատում եմ։ Հա, յանալի է, մարդուն նախանձում եմ ես կոնկրետ։ Իմ վրա ընդհանրապես չի անդրադարձել ճիշտ ասած։ Փառք Լավ, իսկ դու ոնց ես վերաբերվում կորժիկին։ Չեմ կերել, կամ շատ շուտ եմ կերել, չեմ հիշում համը։ Ես պրյանիկին եմ վատ վերաբերվում, իսկ հիմա պրյանիկից վատ է, չէ՞ կորժիկը։ Նայած մարդ հասկանում ես։ Լավ, այդ դեպքում կորժիկին վերաբերվում եմ նեյտրալ, կարևորը ինձնից հեռու։ Այսինքն այսօր դու մարտական ես տրամադրված հաղթելու նպատակներով։ Այո։ Շատ լավ, դե ինչ անցում կատարենք առաջին փուլին, մեր առաջին փուլը անվանել ենք Vanguardium Leviosa։ Vanguardium Leviosa։ Այս փուլի ընթացքում մասնակիցները միմյանց պատմում են իրենց հետ պատահած մեկական անավարտ պատմություն։
Դիմացինի խնդիրն է շարունակել հակառակորդի պատմությունը հնարավորինս մոտ իրականությանը, դրա համար ունենալով 3 փորձի հնարավորություն։ Պատմության ճիշտ շարունակության համար մասնակիցը վաստակում է 4 միավոր։ Դե ինչ, այսօրվա պատմությունը սկսենք Լիլիից։ Լիլի, սկսիկ, թողնիկիսատ Ադամը կունենա 3 հնարավորություն, մոտավորապես գոնե ճիշտ շարունակելու Լիլիի պատմությունը։ Լիլի, խնդրեմ։ Իլս ո՞։ Արդեն ցրում ես։ Լավ, ուրեմն, ինչ եմ ես պատմություն ընտրել, որովհետև սրա մասին վիդեո ունեի, ոնց որ համ կիմանամ նայել ես թե չէ, համ ովքեր որ նայել են, հետաքրքիր կլինի ու չես գուշակվի, հա, հենց այդ աստավկան դրա վրա, ուրեմն, առավոտ էր։ Լուսապայծը։ Չեմ իշ ինչ է անում այդ բային, տանը նստած էի սենյակումս, հասկացա, որ չայ է պետք շատ շտապ, թե եմ ուզում մի տեսակ, գնացի խոհանոց, վերցրի թեյնիկը, ջուր լցրեցի, հետո թեյ դրեցի, եկա հետ սենյակ։ Մի փոքր անց, երբ ես նստած էի ուղղակի, ինչ-որ բան զգացի, հետ գնացի խոհանոց։ Եվ հասկացա, տարբերակ չեմ թողել, որ իմացի։ Կլիչևոյ բառը ո՞րն է, խոհանոց, հա։ Թեյնիկը։ Թեյնիկը։ Լիլի, թեյնիկը էլեկտրական էր։ Անայել ես վիդեոները։ Ոչ, բայց շատ տրամաբանական էր, որ դու թեյնիկը դրել ես գազի վրա ու միացել։ Լիլի, ասա որ ճիշտ չէր, դա ուղղակի շայգացիր դու իրան։ Ճիշտ էր դա, ասենք։ Ասենք սենց հեշտ, Լիլի մի գնա հետ։ Ախելացի, լավ ես ուրիշ պատմություն ունեմ, ես Մի հատ էլ ուրիշ ունեմ չէ։ Ուրիշ ասա լավ, ես դեմ։ Չէ, բայց Լավ, մի պար շոկից դուրս գանք և անցնենք։ Ոսկով հասկացա, որ այո, էլեկտրական թեյնիկը դրել եմ և ինքը վարվում է այդ պահին, հետո ինչ արեցի, հետո կարանք երկարացնենք, հետո ինչ արեցի այդ թեյնիկով։ Լավ, Ադամ, հորինի։ Ջուր ես լցրել վրան։ Այո, Լիլի այսօր տրամաբանության օրն է։ Ասենք, որ չբան վարվա վրան ջուր ես ոչ, հենց էլեկտրական բաների վրա չի կարելի ջուր լցնել։ Այս անջատես նոր լցնես։ Իսկ եթե Այս կան որ ինքը գազի վրա էր դրածրում միացնել։ Լիլի, ես ուրիշ հարց ունեմ քեզ, ջուրը թեյնիկի մեջ լցնելուց կափարիչը բացել լցել ես, թե անցկով ես լցրել փոքր։ Այս ստատուս էլ էիր գրել Ադամ, իդեպ։ Այո, 3 էի գրել։ Դրա համար թեյնիկի թեման ակտուալ է։ Ունեմ ես կախարդական։ Իմիջիայլոց գիտեք, մի անգամից գուշակեցի, որովհետև այդ post-ի կոմենտները մեկը գրել, որ ինքը մի անգամ էլեկտրական դրել է գազի վրա ու միացրել է։ Ու այդ Լիլին է։ Դրա համար Լիլին չէր։ Ու ես մի անգամից դրա վրա Այս կախարդական գրիչով ես Ադամին ճպացնում եմ 4 միավոր, մոտս նույնիսկ ունեմ, այո, ճիշտ պատասխանի դեպքում 4 ես տամ։ Փուլը 4 միավոր։ Ես 5 եմ ստացել դպրոցում, արան, ի՞նչ։ Ադամ, փոխվել է բալային սիստեմը, ոնց հասկանում ես։ Դե ինչ լավ անցնենք Ադամի պատմությանն։ Ադամ, խնդրեմ։ Միշտ զզվել եմ այս հաղորդումից, էլի եմ իմազը։ Լիլի։ Լավ, մոնտաժով կհանենք ստեղ քեզ։ Այ մյուտ չի արել։ Okay, ուրեմն մի անգամ ես ոնց արած։ Ադամ մի շեղվի։ Նա անդադ փորձել է շեղվի քեզ։ Մի անգամ ես պետք է գնայի Էրեբունուց Կվարտալ եւ բնականաբար տաքսիով չէի գնալ, էլի, այդքան ճանապարհը, ասենք 2000 դրամով ունի։ Նստացի 67 համարի երթուղային ավտոբուս։ Հայքել էի ստիպել շալվար։ Այո, 67, այն կապույտ գույնի ավտոբուսն է, ասենց երկար անջորնի, որ սա աշխարհը ֆռմ է, ոչ է։ Բանամ։ Նստացի 67 համարի ավտոբուս։ Հայքել էի սպիտակ շալվար, չնայած որ օրը թեթև սենց անձրևոտ էր, էլի, մառախլապատ էր։ Ուրեմն դեմից սկզբում ամեն բան նորմալ էր, հետո մի հատ մամա բարձրացավ, 2 հատ երեխու հետ, ու այդ երեխեքից մեկին ոնց որ կողից ես բնականաբար տեղ չտվեցի, ասենք սչիվոլի, էլի։ Երեխեքից մեկը Հայկն էր։ Չէ, Հայկը չէ։ Բայց որ վերջացնի կասեք, ինչ երկար է պատմում։ Չգիտեմ խի տեղ չտվեցի, բայց ինչ որ պատճառով տեղ չտվեցի, ոչ ամեն տեղ լուսամուտի կողմը, այդ
Հա, լուսամուտի կողմը դրա համար տեղ շտվեցի։ Բանը։ Լույս վերցրել։ Այո, կողից տղան տեղ տվեց, այդ կինը չնստեց։ Ինքը երախուն դրեց կողքս։ Ցած վեկանալ դրեց։ Եվ հիմա դու ապրում ես այդ երեխայի հետ։ Ոչ, լսի։ Մի 6 տարեկան երեխա էր։ Ու այդ երեխան այդ կինը գրած նստավ, հետո դիմացը, որտեղ իրեն տեղ տվեցին։ Ես նկատեցի, որ ինքը դիմացը նստել է, բայց երեխան ոնց որ լուսամուտից դուրս էր նայում, ինձ էր նայում, չհասկացա։ Այտենց չնկատեց։ Անցավ մի 10 րոպե, ես զգում եմ, որ շալվարս ինչ-որ մի բան կսմսվում է։ Բեմ նայեմ, ոտով այդ ցախ ցեխը իր կոշիկի տակի լղել է սպիտակ շալվարիս վրա։ Բրծա պատմությունը։ Ինչ արեցի ես։ Հրաչ ջան։ Ինչ արեցի, ինչ արեց Ադամ, վաու, ինչպիսի թույն ավարտ, ճիշտ տեղ կտրեցիր էլի։ Լիլի 3 տարբերակ ունես, հնարավորություն։ Ադամը, Ինչ կանես, լա Ադամին հիշի մի հատ։ Ստատուս գրես դրա մասին։ Գրել է։ Մի հուշի։ մի օր բայց կարամ հարց տամ։ Հա, ասա։ Կանոնները դուք եք որոշել։ Լավ, Լիլի, ստուգողական մի հատ հարց։ Ամերիկի հետ ինչ որ պատմեցիր, թե իրոք կարող ասենք եւ ես ստատուս գրեց ինչ որ sense։ Չէ, ես ժպտացի լուր մահացա, շատ անց չէ։ Լուր ինչ որ պատմությունը շարունակություն է, հա։ Հետ քսեցիր այդ երեխու վրա։ Չէ։ Ափսոս։ Երկրորդ տարբերակը։ Մամային կանչեցիր, սկսեցիր հայհոյել։ Ոչ։ Այդ երկով։ Լիլի երրորդն է, լավ մտածի Լիլի։ Այլերը մեղք չունեն, որ իրանց երեխաները անդաստիարակյան կնան։ Ադամ, բայց էլ Լիլին ինչ-որ մոտ էլ գուշակի, դու էլի կասես, հա, Ընդհանրապես մոտ չէր, չէ։ Լիլի։ Դրեցիր գազանջախ։ Վարդ։ Ոստված չգիտեմ։ Մաքրեցիր ուղղակի։ Ոչ։ Ադամ, ռեալ շարունակությունը։ Ես սպասեցի մինչև որ ավտոբուսը մի կանգառում կանգնեց, ու ֆրանսիա երեխուն ասի գիտես, մաման իջավ գնաց առանց քեզ։ Ու այդ երեխան սկսեց գորալով լացել, ու սա ավտոբուսը մեջ էր։ Հարախ։ Կռիսական։ Հետո մաման եկավ, ասաց ինչ ա եղել, չկարողացավ ասել, որտեղ լացում էր։ Ինչ են գիտի։ Այդքան բան։ Ադամ։ Անցնենք հաջորդ փուլին, էլ պարադոքս։ Առաջին փուլում Ադամը ցուցաբերում է ինտելեկտուալության իր պիկը եւ վաստակում 4 միավոր, իսկ Լիլին ցավոք չի գուշակում Ադամի պատմության ճիշտ շարունակությունը։ El Paradox։ Երկրորդ փուլի ընթացքում մասնակիցներին միաժամանակ ներկայացվում է 3 նորություն, վերցված տարբեր ինֆորմատիվ կայքերից կամ էջերից։ Նրանց խնդիրն է վերլուծել, թե որ նորությունն է կեղծ, իսկ որը իրական։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար մասնակիցը վաստակում է 1 միավոր։ Մեկնարկեց երկրորդ փուլը եւ առաջին նորությունը գորի թույլտվությամբ կարդամ ես։ Ուրեմն Բրիտանացի ծաղկավաճառ կինը իր առաջին 1 միլիոնը վաստակել է կեղտոտ տաբատներ վաճառելով։ Կարամ Google անեմ։ Բիզնես պլանը։ Կարամ Google անեմ, չէ՞։ Լիլի, Լիլի ջան, կներեք էլի մի հատ։ Պետք է հնարավորություն։ կենտրոնացեք ժողովուրդ։ Այդտենց ֆետիշ կա ինչ-որ մեկի մոտ կեղտոտ շարժումների վրա։ Չգիտեմ, գուցե։ Ասում եմ fake է։ Ադամ, կարծում որ fake Եթե է։ իհարկե կեղտոտ շալվարները չգիտեմ, տենց պրям հատուկ կեղտոտ շալվար չն օրինակ ոնց վեգայ կեղտոտ մայկաները Ամերիկայում իշ։ ֆու։ Ներեք։ Change-ի հոտ էր գալի։ Մի խոսքով վերջնական կեղծ է։ Կեղտ է։ Այո, ճիշտ եք, մարդա մի միավոր ճպացնում ենք թերթիկի վրա։ Իսկ դուք եք դրանք հորինում։ Լիլի, այո, ասա որ լավն էր։ Եղցերը այո։ Կեղծերը այո մենք։ Իրակը պարզա որ Դե եսին Գոր, Շոտլանդիայում արգելել է ձկնաբուծական ֆերմայի գործունեությունը, քանի որ այն խանգարում է մոտակայքում բնակվող ջրահարսեր։ Նաբուծական։ Ջրահար։ խանգարում է ջրահարսերը։ Ձկնաբուծական ֆերմա արգելել Որտե՞ղ։ Շոտլանդիա։ Շոտլանդիա։ Յուկեքի երկիրը։ Այդ ընդեղ ջուրը սառն է ջրահարս։
Պատասխանեք, չգիտեմ։ Ես Ավանը Ատլանտյան ջրահասերն են։ այդտեղ Դրա անգլերեն ոնց էր։ Լիլի հերիքա։ Այդ Վիկիպեդիայից դուրս արի։ Ես կարծում եմ, որ fake է։ ես էլ եմ համաձայն Լիլի հետ, դա fake է։ Գոր։ Ստե սխալ եք, սա իրական նորություն է։ Ուզում ես մի քիչ բացատրի ինչի է իրական ինքը, որ մարդիկ չասեն, հա դե ես իմ բորդեից օրինացիք վեր։ Բանը ակտիվիստները գործողություններ են արել եւ պահանջել են Շոտլանդիայի հետ ձկնաբուծական ֆերմայից, որպեսզի դադարեցնի իրենց աշխատանքը, քանի որ ըստ իրենց ֆերման ոնց որ խանգարում էր այնտեղ գտնվող ջրահարսերի գոյությանը։ Իրանք որտեղ մտածում էին, որ այնտեղ կան ինչ-որ Այնտեղ 100 տարի մտածել են, որ այդ Sky կղզու մոտ ապրում են տարբեր տեսակի կախարդական արարածներ։ Կարող է վերնագիրը 1920-ականների վերնագիր։ Դե դա էլ չենք շեշտում, անցանք հաջորդ հարցին։ Ոնց եք ման գալիս, ասենք բան։ Լիլի, մենք ունենք մեր աղբյուրները։ Աբսուրդային հարցեր, աբսուրդային վերնագիրները։ Վերջին հարցը ժողովուրդ, ավելի ճիշտ նորություն է։ Կանադայի ոստիկանությունը քրեական հետաքննություն է սկսել կեքսերի խանութի տիրոջ նկատմամբ։ Մի րոպե, դուք ուզում եք շեղել, որտեղ սա հնարավոր է, բայց դուք սա գրել եք, որ մենք կամ հակառակը սա գրել եք, որ մտածենք, որ շեղում եք։ Բայց անկապ վերնագիրը ասենք։ Չգիտեմ։ Ես կարծում եմ, եթե դուք հորինած եք այս վերնագիրը, ինքը ավելի խնդալու կլիներ։ Թվում եմ, եթե դուք հորինել եք սա, եւ ես համարում որ դա իսկական իրական դեպք է։ Դա Լիլի։ Արեն։ Գոր։ Դու ինչ-որ փոխանցումներով։ Լավ, ես հակառակը կասեմ, fake է։ Ապրի Լիլին fake էր իրականում այս ամեն։ Այդ մտածել։ Ասա կռիսական էր Ադամ, ասա գիտես քանի օր ենք տանջվել։ Բադ եք մտածել։ Կամ ես բադ։ Դա ես խափում։ Դե բանը հասկացար, ինա դու բան։ Ադամը շատ էր ուրախացել, բայց ինչպես գիտենք ծիծաղում է նա, ով վերջում է ծիծաղում։ Երկրորդ փուլում Լիլին վաստակում է 2 միավոր, իսկ Ադամը ընդամենը 1։ Դետեկտիվ ավոկադո։ Երրորդ փուլի ընթացքում մասնակիցներից յուրաքանչյուրին տրվում է իր հակառակորդի հետ կապված մեկական հարց։ Տվյալ մասնակցի խնդիրն է դիմացինին տալով ընդամենը 3 հարց ստանալ մեր կողմից տրված հարցի պատասխանը, իսկ հակառակորդն էլ իր հերթին պետք է մոլորեցնի իրեն։ Ճիշտ պատասխանի համար մասնակիցը վաստակում է 1 միավոր։ Ադամից կարող ես պարզել, ինչ երազան ա տեսել վերջին անգամ։ Ինչպիսի երազ։ Տիպ գոնե այտենց ժանր, լավ, ինչ ասեմ։ 3 հարց կարաս տաս, ինչ ուզում ես։ Վերջին անգամ։ Ահա։ Okay. Այո, չհասկացա։ Քեզ ես տեսել, դու ես եղել երազի մեջ Ադամ։ Այո։ Երկե, էլի։ Վաու։ Ինչ որ հայտնի մեկի հետ ես եղել։ Ոչ, դու։ Երրորդ։ Ինչի՞ մասը։ Այսինքն, ասենք ես եմ գալիս տենամ մենակ օրինակ։ Լավ, ասա։ Վերջի հարցն է։ Okay, իհարկե։ Բայց բայց շատ բարդ հարց է, ինչ հարց եք ընտրել, ընդհանուր։ Նենց Ադամն էլ է պարտվելու, դու մենակ չես։ Ես քո մասին բան չգիտեմ։ Գիտեմ որ դու Ադամ ես։ Ես TikTok եմ արել, my name, my hate, Այդ my height, հուշում ես անում։ Հա? Հուշում էր այդ։ Ոյ, իսկ լի 5 հարց կարա հուշի։ Կարա հուշեք դոր։ Լիլի, Եմ ուզում։ Արեն։ քարախ է։ Լավ, հələ մատ վերջի ճշտող հարցը դուր, միջև հասկանանք ի՞նչ է կատարում, էլի։ Google-ում ես հարցը, Լիլի, ինչ ես անում։ Բադ։ Ադամի ստատուսներով ինչի՞ ձեր։ Հա, մեկ է տեսան։ Լսի, նենց բան ես տեսել, որը եղել է նորից ես տեսել, թե ասենք ինչ որ նենց բան ես տեսել, որ երբեք չի եղել քո կյանքում, տարբերակ A թե B։ Քարախ։ Որ երբեք չի եղել իմ կյանքում։ Ադամ լավ, քո հարցը ընդունում եմ մի քիչ բարդ է։ Մի թեթև նամյոկ։ Հետո կհասկանաս Լիլին է հեշտ է, չէ, անկեղծ։ Ասենք իմը Լիլին հստակ բան է։ Որ նամյոկ անեմ կգուշակի ասենք։ Շատ աննկատ, մակերեսային։ Լավ, երազում ես քնած էի։
Աստված։ Էսի հուշում։ Երազում դու քնած ես է։ Ահա։ Երազում ուտել էիր քնած, այդ է իմաստը։ Այո, այն որ բանը նկարի մեջ նկար կա էլի այդ բանը։ Այ։ Ասա Լիլի ջան։ Դուրս գամ բրո։ Okay, քանի ժանր կա երազի Ադամ։ Ինչ։ Քո տեսած երազները քանի ժանրի են լինում։ Լավ, Լիլին օգնեք մի քիչ։ Լինում են գործնական եւ անձնական, ինտիմ։ Լիլի գոնե այդ երկուսից մեկը գուշակի, հա ինքը ինչ որ մեկն է տեսել դրանցից։ Եփե քնած էիր, պրոստը քնած էիր երազումդ։ Հետո հա, եթե ինչ-որ բան եղավ էլի։ Լիլի, okay, այդ գործնական ու այն մեկից դրանցից մեկը գուշակի 0.5 տանք։ Լավ, մի բալա հա Հենց բան ես էլի, հենց ոնց են Բարի է։ ադալժի տեսանում, Ադալժենիա է։ Կարեն ջան, կներեք, բայց դուք չեք որոշում ստեղով քաշիա ոչ բանը։ Ասա Լիլի ջան։ Լավ, Այդ լավ։ այդ երկուսից մեկն է, հիմա որ ընտրեմ տենց արդար կլինի։ Հա, որ ընտրես ես կհամարեմ, որ ճիշտ է։ Okay։ Ես կարծում եմ ինտիմն է։ Ճիշտ է, Ոչ։ մենակ էր, պետք է։ Լուրջ ոչ։ Երազում քնած եմ մնացը գործուշանում եմ, այսինքն Ֆու։ բան։ Ադամ, իմացի խնդրում եմ ինձ համար Լիլի վերջին կարդացած գրքի անունն է։ Ինչ հետաքրքիր է, որ մեկն էր մտածել ձեզնից, ձեզ հետաքրքիր է։ Աստված, ասենք ես ոնց գուշակեմ Լիլի Արի դու գրքի։ ես։ Կներես։ Տես, բայց Ադամի համար դժվար է։ Դժվար է, ասենք մի հատ գրք չի 2 միլիոնները։ 3 ճշտող հարց ունես Ադամ ու գրքի Ճշտով ճշտող գրքեր կա, բայց քանիսն եմ ես կարդացել։ Կարող չի կարդալ։ Ասենք գրողը գերմանացի է։ Մի հուշի, խնդրում ոչ մի հուշում այլևս։ Լավ։ Աստվածաշունչն է։ Էդի կտրես։ Ադամ հարց դուր։ Ոչ։ Դա չէ։ Լավ, բացի հարցն է։ Հայ գրողա թե Արտասամանյան։ Արտասահմանյան։ Ես քեզ մի հատ հուշումի կանեմ, Չէ, բարի եմ։ լավ։ Ինքը տենց բան գիրք չի, գեղարվեստական չի ու տենց հին չի, մի խոսքով ավելի շատ մեթոդաբանական հասկանում ես։ Վայ, հուշեց սա։ Life coaching-ը, էլի։ Մի վարքան էլի, իսկ ինչ ճիշտ ասելով ես պետք է ասեմ թե գրքի անունը, թե պետք է ասեմ։ Կամ գոնե գրողի Ես չեմ կարող որ Կարենաս ասես, բայց կարաս ես գրվում եմ, չէ՞, ինչ եմ սենց օգնում։ Բա 2 ժամ աս։ Հաստատ չեմ կարողանալու ասեմ։ Լավ, մոտավորել որ։ Իսպանալեզու գրող է։ Իսպանալեզու։ Այսինքն այո։ Ես իսպանալ գիրքն է իսպանալեզու։ Թարգմանությունն ես կարդացել։ Թարգմանությունն է, վայ, Լիլի ջանի է։ Ադամ վերջին հարցը։ Ռուսա։ Չէ։ Անդադ նույն հարցն է ստա։ Բայց ես ինչ հարց տամ գրքի մասին, այլ գրի։ Ժանրը։ Ժանրի ոչ մի բան չի ասում։ Ես ինչ Կարամ ասեմ։ ասեմ այո կամ ոչ։ Համե ասեցի ինչ ժանրի է։ Լավ, ասի Հարի Փոթեր։ Ասա ճիշտ Ահա, պատասխանը։ ինչ։ Մի րոպե Ադամ ինչ ասեց։ Հարի Փոթերն է, Հարի Փոթերն է։ Ասում մեթոդաբանական։ Դու լսեցի ես քեզ որ Ասա գերարվեստական չի, Ադամ։ Գերարվեստական չի, բայց կներեք։ Ասա Լիլի։ Չգիտեմ, ասա Լիլի։ Ինչ դեզետ ես հարցը, բայց ապրեք լավ գրեցի։ Տեսար։ Ինքը 21 ոնց որ ձև ավելի պրոդուկտիվ եւ հաջողակ լինելու համար Brian Tracy eats that frog կոչվում է գորտի։ Կներեք, բայց ես դա կյանքում չէի կարող գուշակել, հպարտ եմ որ չեմ գուշակել, որովհետեւ ես գիտեմ պատասխան հաջողության, էլի։ Բանը արդյացնել։ Բայց շատ կար գիտակ, դա կարելի է։ Այս անգամ երրորդ փուլն է ջախջախում մեր երկու հյուրերին, ովքեր չեն վաստակում եւ ոչ մի միավոր։ Մեգամայնդ։ Վերջին փուլի ընթացքում մասնակիցներից յուրաքանչյուրին տրվում է 4-ական հարց տարբեր ոլորտներից՝ կինո, երաժշտություն, սպորտ եւ այլն։ Նրանց խնդիրն է ամեն հարցի համար տրված 10 վայրկյանների ընթացքում տալ ճիշտ պատասխան։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար մասնակիցը վաստակում է 0.5 միավոր։ Ադամ, ինչպես է կոչվում հոլիվուդյան առաջին գունավոր կինոնկարը ժամանակ։ Հա չգիտեմ։ Մի բան ասա գոնե, ասա չգիտեմ։
Եթե չգիտեմ, դի ասեմ գիտեմ, չգիտեմ։ Գոր պատասխանը։ Ովի զոհերը 1922 թվական։ Աստված։ Լիլի հարցը։ Որ քաղաքում է բացվել առաջին կինոթատրոնը։ Ժամանակ։ Հաճելի։ Հենց պրծնիկաս։ Վայ, մի բան ասա գոնե։ Մեկ է տեսա։ Մի վայր էլի գոհ։ Հա, Տանոթ մի րոպե։ ժամանակը բրծավ արագ։ Գիտեմ։ Ես ասեմ Փորձի։ Նյու Յորքում է բացվել։ Փարիզում 1895 թվականի դեկտեմբերի 27։ Լուրջ 4-րդ տարբերակս Փարիզում է։ Գոր Ադամ Beatles թմբի քանի անդամ չէր տիրապետում երաժշտական նոտաներին։ ժամանակ։ Մեկ։ Լիլի ուշադիր։ Նշիր այն ռոք խմբին, որը ելույթ է ունեցել աշխարհի 7 մայրցամաքներում։ Ժամանակ։ Տարբերակ չի։ Դա էր մոտ Լեոնարդո բացը։ Դիքապրիո։ Rock թե rock and roll։ Ռոք։ Չէ, ռոք։ Չգիտեմ։ Լավ, Metallica։ Linkin Park։ Կարող է հարցնել։ Կյանքում չեմ լսել զզվում։ Այս վերջի փոլը կարակ նենց անեք, որ իրար համար գրեն հարցերը։ Լիլի։ Լավ։ Որտեղ Google-ում հարցեր է գրում։ Ադամ միակ երկիրը, որը մասնակցել է ֆուտբոլի բոլոր աշխարհի առաջնություններին։ Օй, բլին, պապաս կսպանի որ սխալ ասեմ։ Давай։ Նայմակ է։ Ձերքով արա։ Դավիդոներ։ Իմ ամենամեծ ֆանատը պապան է։ Ինքն ասեմ։ Գերմանիա։ Բրազիլիա։ Դիվեկե, բայց նա համաշխարհային ժամանակ մասնակցել եղած չէ, նիխա։ Ադամ պատասխանը լսի։ Իսպանիայով։ Բրազիլիա։ Այդքան ակնհայտ։ Որտեղ են հորինել առաջացել բեյսբոլը։ Ժամանակ։ Երկիրը։ Ես դա գիտեմ։ Բեյսբոլ։ Ամերիկա։ Ուժս։ Ադամ։ Ամերիկայում ոչ մի բան չի ստեղծվում Լիլի ջան։ Ադամ պատասխանը։ Հայ, չգիտեմ տենց կոնկրետ։ Երևի Շոտլանդիա կամ բան Բրիտանիա։ Անգլիա 1744 թվական։ Ադամ վերջին հարցդ լսիր։ Ադամ, քո վերջին հարցն է, ով է Չուպա-Չուպսի լոգոտիպի հեղինակը։ Ժամանակ։ Հայտնի մարդ է, շատ հայտնի մարդ։ Շատ, չեք էլ պատկերացնում ով ախր է։ Շատ հայտնի մարդ է։ Չեմ ուզում ասեմ Դիսնեյը։ Չէ, այդքան ակնհայտ չէ։ Ասեք այդ լոգոն մոտավոր որ շրջանում է ստեղծվել կներեք էլի։ Մոտավորապես 1900-ի կեսեր։ Դե։ Արամ Խաչատրյանի ժամանակը։ Ադամ ժամանակը բրծել է։ Լավ, չգիտեմ, գաղափար չունեմ, ով է։ Սալվադոր Դալի։ Դալին։ Դուք եք ասում։ Լուրջ։ Դալին է ստեղ։ Դալին 1958 թվական։ Լեզվից ծերին է։ Գիտենք։ Լիլի վերջին հարցը։ Արենդը Լիլի վերջինը։ Որ աշխարհահռչակ նկարիչն է իր կյանքի ընթացքում վաճառել ընդամենը 1 նկար։ Ժամանակ։ Ուզում ես ասես կյանք մահացել է նորա վաճառել, հա այդ պահն է, ստեղ պատմող կա։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Վայ։ Van Gogh։ Claude Monet։ Առաջին պատասխանը ճիշտ է համարենք Van Gogh, այո։ Ասելն է, Այո։ ասենք ուժը։ Նորվեջի մի քիչ տենց բան կար էլի մեջ։ Չորրորդ փուլը մեր հյուրերի համար բավականին բարդ էր, սակայն Լիլին կարողանում է վերջին հարցին պատասխանել ճիշտ եւ ստանալ ընդամենը 0.5 միավոր։ Եվ վերջնական խաղի արդյունքներով այսօրվա հաղթող է ճանաչվում Ադամ Բացայտենք Հարությունյանը։ Դե ինչ, վերադարձանք ամփոփումից հետո եւ չգիտեմ ցավոք սրտի թե բարեբախտաբար Ադամը հավաքեց 5 միավոր, Լիլին 2.5 կլորացրած 3, ինչպես անում են դա դպրոցներում։ Դե կորժիկը ստանում է Լիլին։ Ակնհայտորեն Լիլին։ Դե ժամանակն է ներկայացնեն հաղթողինները Ադամ։ Ադամ, մեր հովանավոր Comics Town Երևան խանութի կողմից այս կոմիքսները քոնն են։ Չգիտեմ կոմիքս ասել ես թե ոչ, բայց քոնն են։
Դուք կարդամ, որտեղ միշտ իմ ստիգած կինոների միշտ մեկ շոկը կարդում։ Բայց քո մոտ հիմա հարց չի առաջանում, թե ոնց է քեզ հասնելու այդ կոմիքսները։ Եկանք հասանք դրա կամ Լիլիին կորժիկը ոնց է հասնելու։ Օրինակ քեզ կոմիքսները սենց ենք մտածել, քանի որ ամեն ինչ on-line է գնում։ Գոր ուղակի հիմա պահելու է սենց թերթի։ Օրը 15 րոպե ադամ, ոչ։ Դրանով ուղարկելու։ Չէ, իրականում քանի որ հիմա բավականին թուլացել են սահմանափակումները եւ լիքը ծառայություններ են գործում առաքման, մենք մի որևիցե առաքման ծառայությունով անպայման Ադամ քո եւ Լիլի քո ձեր տան հասցեները մեզ MMS կանեք, բանով կուղարկենք։ Անցել է MMS-ի դարը, Ադամ, չես եղել այդ ժամանակ։ Չես դիքսե որ այդ անցել է։ Ժողովուրդ ձեր տպավորությունները։ Լիլի, խոսա։ Էդ էլ։ Իսկ կլի որ դուք վերեք անձամբ, դուք եւ տակիմ նվերեմ։ Ադամ, այդ արդեն վճարովի ծառայություն է։ Ես դու կորժիկ ունեք հիմա։ Օ, ես ինչ հարց թխվում է։ Ադուք թարթա Լիլիջը։ Տպավորությունները սաղավոր են։ Ադամ։ Առաջի եթերաշրջանում էլ էիր այդ ասում։ Հաղթում ես այդ ես ասում, Բայց առաջում հաղթել եմ գոնե։ Հաճելի է, որովհետև հաղթեցի եւ հաղթեցի Լիլիին ամենակարևորը։ Որովհետև Լիլին մի անգամից չի բարևել փողոցում։ Ես չեմ տեսել աստվածին։ Իսկ ինչ ինտրիգաններ են կներեք։ Ինջալը բանը, ուզում եմ այդ պատմությունը պահել, որ իմ ծանոթներից ով չի բարևել փողոցում։ Չեմ տեսել երբեք իմ կյանքում։ Ես Լիլին շատ եմ սիրում, պրոստը զարմացած եմ այս fake երգցեմ։ Ես հիմա հասկանում որ լավ անցավ։ Հետաքրքիր անցավ կարևորը։ Ոնց որ հակասում էիք իրար։ Այդ մարդկաց են գցում, սկսում են իրար միս կրծել։ Ոնց որ հիշում եմ։ Ասել, հետո մենք իրանց ենք բանանում։ Ու տենց կիսաբացի է վերածվում։ Կիսաբաց։ Դες մերսի ասեմ, որ վեգայet չեք գցեին, որովհետև նա կհաղթեր, որովհետև ամեն ինչ գիտի, բոլոր երազներից պատմում եմ իրան, ոչ մի տեղ չի կարողանում։ Գոնե երազը կգուշակեր էլի։ Այո, ամեն ինչ կգուշակեր նա։ Լիլի մի տխրի կորժիկ ասում, դեսա անում ենք, բերենք, վա, ինչ մի։ Մի տեղ։ Մի օր է սովաս չմնացի Լիլիջը։ Մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին։ Բաժանորդագրվեք իմ ալիքին։ Գոնե ռեկլամ, չէ։ Սեղմել զանգակի կոճակը նոր թողարկումները բաց թողնելու համար։ Այս հրաշք մարդկանց հետ կորժիկը նայելու համար իրանց ալիքները ներքևում կդնեք, անցեք նայեք Ալիքները ու կնդրեք։ Նրանց ոնց որ ուզեն, ոնց որ հարթարցի երեխեք։ Դե ինչ Ադամ, քո հասցեն չմոռանաս մեզ ուղարկել, Լիլի դու նույնպես եթե ուզում ես կորժիկ համտեսես, նոր պրոպորցիայով։ Հատուկ Մերսի ձեզ հրավիրելու համար։ Աղի համար։ Ձեզ էլ Ձեզ ենք շնորհակալ։ Վերջիններ։